Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանի գործով դատարանը գնացել է որոշում կայացնելու սեպտեմբերի 13-ին ազգային ժողովի պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովի միջադեպով վճիռ կհրապարակվի։ Ինչ է սպասում Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանին։ Հիշեցնենք 2023 թվականի մարտի 31-ին Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանը պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովի նիստում պատասխանել էր ամբարտավան պահված դրսևորած հանձնաժողովի նախագահին, որը պարզացել էր, թե ոնց ուզեմ խոսեմ, ապա բռունցքով հարվածել կպակ կամ պատգամավորի ձախոնքին։ Քրեական գործը 2023 թվականի ապրիլի 25-ին մտել է դատարան և Մհեր Սամվելի Սահակյանին մեղադրանք էր առաջադրվել։ Այս գործով դատարան էին հրավիրվել ազգային ժողովի ԿՊ պատգամավորներ Արփի Դավոյանը, Ալխաս Ղազարյանը և Այլանձիկ ու հարցաքմվել։ Եվ ահա, գործով դատավորը գնացել է որոշում կայացնելու։ Տեսնենք, թե ինչ է սպասվում Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանին։